Մեկշաբաթ հետո համալիրը կվերածվի աշխարհահռչակագիտականների, տիեզերագնացների ու արվեստի գործիչների միավորող հարթակի։ Ստարմուս փառատոնը սեպտեմբերի 5-ին է մեկնարկելու, ու այս պահին բուրըն նախապատրաստական աշխատանքներ են։ Այստեղ լինելու է մեծ բեմ, 3 մասից բաղկացած, որը կտեղավորվի նվագախումբ մոտ 100 երաժիշտների համար։ Գիտական փառատոնը ներկայանալու է նաև պատմական համերգային ծրագրով։ Այս պահին համալիրի համերգասրահում այցելուների համար նախապատրաստվում է 7000 տեղ։ Համերգին կանգնած ունկնդիչ չի լինի, բոլորը աշխարհահռչակ արտիստներին կունկնդրեն նստած։ Բրայան Մեյի համերգը գրեթե բոլոր ստարմուստներին ելույթ է ունեցել, բայց ելույթ է ունեցել միշտ 2 երգ, 1 երգ, 3 երգ, այն Հայաստանում կլինեն 4-5-6 կատարումներ։ Բացի այդ կատարումները կլինեն տարբերվող։ Մենք այստեղ պատրաստում ենք Show Must Go On երգի բացառիկ կատարում։ Բացառիկ կատարում, որով կմասնակցի խոր, մի քանի երգիչներ, Սերժ Տանկյանը կմասնակցի, Բրայան Մեյի հետ բեմ դուրս կգա։ 78 թվականի երկրաշարժի պատճառով ռոք հաստերը միացան և Smoke on the Water կատարեցին նվիրելով Հայաստանին։ Քիչերը գիտեն, որ օգնողներից մեկը հենց ինքը Բրայան Մեյն էր, և որոշել ենք, որ Հայաստանում կատարվի Smoke on the Water երգը, որի բեմին լինեն շատ հզոր երաժիշներ Բրայան Մեյի հետ միասին։ Բացառիկ համերգ կլինի նաև Սթիվեն Հոքինգի անվան մեդալների տրամադրմանը նվիրված համերգը։ Ռիկ Ուեյքմենի, Սոնս օֆ Ապոլո խմբի, Սերժ Տանկյան, Անդրեյ Մակարևիչ, բոլոր գործերը շատ զգուշորեն ընտրված, մշակված, պատրաստված։ Չգիտեմ, ամեն ինչ արել ենք, որ պատմական լինի և մարդկանց հիշողությունից դուրս չգա։ Ի դեպ, այս արարողությանը ամբողջ միջազգային հանրությունն է սպասում։ Տարվա մեդալակիրների անուններն այս անգամ կհնչեն Հայաստանից։ Նախկինում Սթիվեն Հոքինգի մեդալը շահել են Հանս Զիմերը, Ժան-Միշել Ժար, Նիլ դեգրաս Թայսեն, Իլոն Մասկը վերջին շահողն է եղել Սթիվեն Հոքինգ մեդալի, այսքան այնպիսի բարձր ստանդարտ է դրված, որ դրանք կարելի ասել գիտությունը հասարակայնությանը մոտիկացնող, ներկայացնող էլիտան է ոնց որ։ Բայց համալիրի համերգասրահը միայն համերգների համար չէ, փառատոնի գիտական դասախոսությունները ևս այստեղ կկազմակերպվեն։ Կենտրոնական բեմը դասախոսությունների համար։ Ու չնայած փառատոնը կրում է 50 տարի Մարսի վրա խորագիրը, դասախոսությունների թեման միայն Մարսով չի սահմանափակվի։ Թե կլինի աստղաֆիզիկայից, թե արհեստական ինտելեկտ, թե քվանտային հաշվարկներ։ Գիտական դասախոսություններին մասնակցությունը պակաս կարևոր չէ աշխարհահռչակ արտիստների մասնակցությամբ համերգների մասնակցությունից։ Թող իրենք միշտ հիշեն, որ երաժիշները եկել են գիտական փառատոնի համար։ Եթե Սերժ Տանկյանը ելույթ է ունենում, որովհետև ինքը գիտի, թե ինչ դասախոսություններ են և ինչ մարդիկ են լինելու։ Ես միշտ տեսել եմ փառատոններին մեր համաշխարհային երաժշտության աստղերը նստած լսում են դասախոսությունները։ Ի վերջո, բոլորի ապագան կախված է գիտությունից, սա հասկանալ ու ընդունել է պետք, ու Հայաստանը Ստարմուսի հետ սկսում է գնալ այս ճանապարհով։ Ստերևյուտի համալիրի պատմության մեջ սա առաջին դեպքը կլինի, որտեղ գիտական դասախոսությանը կգա մի քանի հազար մարդ։ Համալիրը միշտ ընդունել է սպորտի, երաժշտության բաներ, բայց գիտության համար այս դահլիճը նամանավանդ ոչ մի անգամ ոչ մեկի չի ընդունել։ Ստարմուսի այս փառատոնը կլինի Հայաստանում և այլևս չի կրկնվի։ Հաջորդ բոլոր ստարմուսները միանգամայն այլ են լինելու։ Հայաստանյան դասախոսություններն ու համերգները կդառնան պատմական, ու դեռ կա պատմական այս իրադարձությանը մասնակից դառնալու հնարավորություն։